Հարգելի պարոն քաղաքապետ, ներկայում տեսահսկման համակարգեր են տեղադրված Երևանի ենթակայության թվով 42 նախադպրոցական ուսումնական հաստատություններում։ Վերահսկողական կենտրոնացված դիտարկումն իրականացվում է երկու կետից, ընտրանքի արդյունքում առանձնացված առնվազն երկու մանկապարտեզների բոլոր կառուցահատվածներում։ Օրվա տարբեր ժամերի իրականացվող դիտարկումները կատարվում են ինչպես կենդանի ժամանակում, այնպես էլ որոշակի ժամկետով պահպանված տեսաձայնագրությունների դիտման միջոցով։ Տեսահսկման արդյունքները ըստ անհրաժեշտության արձանագրվում են ամսաթվի և հստակ ժամի ամրագրմամբ։ Հարկ է նշել, որ դիտարկվող մանկապարտեզների ընտրանքն իրականացվում է ինչպես պլանավորմամբ կամ պատահականության սկզբունքով, այնպես էլ ահազանգերի արձագանքման շրջանակում։ Նպատակն է տեսահսկման միջոցով իրականացնել մանկապարտեզների գործունեության մշտադիտարկում, խնդիրների կանխարգելման, արձանագրման և արագ արձագանքման նպատակով ի նպաստ առողջ կրթական միջավայրի ձևավորման։ Շնորհակալ եմ, տիկին Խաչատրյան։ Իրականում այս նախաձեռնությունը կարևոր է այն առումով, որ մենք այնուամենայնիվ մենք հենց Երևանի քաղաքապետարանը պետք է ամբողջությամբ տիրապետի այն միջավայրին, որը որ ունենք մեր մանկապարտեզներում, եւ ես գիտեմ, որ մենք արդեն ունենք դեպքեր կոնկրետ արձանագրված կոպիտ խախտման, մեկ դեպք հստակ ունենք եւ դա ավարտվել է նաև դաստիարակի հեռացմամբ, եթե չեմ սխալվում, խնդրեմ խոսեք դրա մասին։ Այո, իհարկե պարբերաբար տարբեր զանգեր իրականացվում են մանկապարտեզներ, ուղղակի ուշադրություն կենտրոնացնելու այս կամ այն իրավիճակի վրա։ Ունեցել ենք մեկ դեպք, որը կոպիտ վերաբերմունք էր երեխաների նկատմամբ, դարձյալ ուշադրությունը տնօրենի հրավիրվել է, տնօրենը առաջարկել է վերանայել աշխատանքը դաստիարակի, դաստիարակը չհամաձայնելու տարբերակ ուղղակի չի եկել, չի ունեցել եւ դիմումով ազատվել է աշխատանքից։ Շատ լավ, տիկին Խաչատրյան, մենք նաև բյուջեով պլանավորել ենք հաջորդ տարի տեսախցիկների տեղադրումը եւս մի քանի տասնյակ մանկապարտեզներում եւ կարծում եմ այս առումով այս նախագիծը արդեն իսկ ծառայում է իր հիմնական նպատակին, որն է ոչ թե բոլորին հնարավորություն տալ, այսպես ասած, ամեն միլիմետր շարժումը վերահսկողության տակ պահել մանկապարտեզներում, այլ ընդհանուր մշտադիտարկմամբ արձանագրել են խնդիրները, որոնք որ մենք ունենք, եւ որոշ դեպքերում առհասարակ կանխարգելել պոտենցիալ զարգացումները, իսկ որոշ դեպքերում, երբ որ պետք է համապատասխան միջոցներ ձեռնարկել պատժի կիրառման տեսանկյունից, եւ կարծում եմ այս կարևոր որոշում էր, կարևոր նախաձեռնություն էր վստահորեն մեր երեխաների միջավայրի վրա, մանկապարտեզներում միջավայրի վրա դրականորեն ազդող որոշում էր։